Ուզում եք սնվել համեղ և չգիրանալ, ուրեմն մտապահեք անունը։ Best Partner Ընկերություն, որն արտադրում է գուրմաններին քաջածանոթ շատ համեղ, բարձրորակումքից պատրաստված, այև և վիտամիններով հարուստ Սլավչինկա և Պրոնտո ապրանքանիշերով բուսական յուղերը։ Ի տարբերություն կենդանական յուղերի, այս յուղերը խոլեստերին չեն պարունակում, դյուրամարզ են և շատ ավելի համեղ ու օգտակար, հարմար են ցանկացած ուտեստի նաև թխվածքների համար։ Դրա համար էլ այն նախընտրում են նույնիսկ փոքրիկները։ Բացի Սլավչինկա և Պրոնտո ապրանքանիշերից, Best Partner-ը ներկայանում է նաև ռուսական շուկայի մի շարք այլ առաջատար ընկերությունների հայտնի ապրանքանիշերով, ինչպիսին է Solnichnaya Produkt-ի ընկերության Solpro ապրանքանիշը և բարձր որակի կարագի ու սպրեդի արտադրող Զիմլյանսկ Մալակո ընկերության Զեմ Մալակո, Զիմլյանիչկա, Զիմլյանսկե Ուզորի ապրանքանիշերը։ Best Partner Ձեր առողջ սրտի ու գեղեցիկ կառուցվածքի համեղ գրաբական։ Տեղեկատու հեռախոս 044 99 77 00